Եթե հիշում եք, մենք դեկտեմբերին ազգային ժողովում ընդունեցինք օրենք, որի արդյունքում ապրիլի 1-ից բոլոր կենսաթոշակները և նպաստները պետք է վճարվեն անկանխիկ եղանակով և այս կառավարության որոշումներով, որի լիազորությունը ունենք այդ օրենքով, ըստ էության կարգավորում ենք այդ ամբողջ գործընթացը։ Ուզում եմ մի քանի մանրամասն ներկայացնել, որը նաև թույլ կտա մեր քաղաքացիներին նաև ինքնուրույն այդ որոշումը կայացնել մինչև արդեն օրենքի ուժով ուժի մեջ մտնելը։ Ինչպես արդեն նշեցի, ապրիլի 1-ից բոլոր կենսաթոշակները և նպաստները վճարվելու են անկանխիկ եղանակով։ Մինչև սույն թվականի մարտի 5-ը մենք խնդրում ենք մեր բոլոր կենսաթոշակառուներին և նպաստառուներին ինքնուրույն ընտրել վճարող կազմակերպությունը, բանկը և ինքնուրույն ստանալ բանկային քարտ, որի վրա հաջորդ կենսաթոշակը կամ նպաստը կփոխանցվի անկանխիկ եղանակով։ Եվ եթե դա մինչև մարտի 5-ը տեղի չունենա, մենք դա անելու ենք ավտոմատ եղանակով, այսինքն քանի որ կլինեն քաղաքացիներ, որոնք որ և օբյեկտիվ, և միգուցե նաև սուբյեկտիվ պատճառներով դա արած չեն լինի, մեզ անհրաժեշտ է լինելու նաև բավական ժամանակ, որպեսզի երբ որ այդ ընտրությունը կատարվի, մենք կարողանանք քարտերը առաքել տուն։ Եվ նորից խնդրում եմ դա մարտի 5-ը մինչև անել այն քաղաքացիներին, որոնք դա կարող են անել ինքնուրույն, և մենք տեսնում ենք, որ դա արդեն տեղի է ունենում, հարգելի գործընկերներ, ուզում եմ մի թիվ հնչեցնել։ Մենք դեկտեմբերի սկզբին, որ այս խոսակցությունը նոր սկսվեց, անկանխիկի ամբողջությամբ անցնելու, և եթե չեմ սխալվում, հենց կառավարության նիստին ունեինք մոտ 50,000 քաղաքացի, ով ստանում էր կանխիկ եղանակով կենսաթոշակները, նպաստները, և մենք այսօր առավոտվա դրությամբ ունենք 21,539 քաղաքացի, այսինքն այդ 30,000 մոտ քաղաքացիներ ինքնուրույն արդեն անցել են անկանխիկի դաշտ, և օրական մոտ 1000, 1500 քաղաքացի դեռ շարունակում են ինքնուրույն անցնել, և ես դրա համար եմ նաև կոչ անում, որ դա մեր քաղաքացիները անեն ինքնուրույն և ընտրեն իրենց նախընտրած բանկը։ Սա ինչի եմ հատուկ ասում, որովհետև մյուս դեպքում ավտոմատ է լինելու ընտրությունը։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։